Երկեջ Արտաշ Ասատրյանը զգալի օրեն նիհարել է, բոլորովին այլ տեսք ունի։ Նիհարելու հետ մեկտեղ չափազանց նկատելի է դարձել Արտաշի ծերությունը։ Հետևորդների շատերի կարծիքով երկիչը առողջական խնդիրներ ունի, սակայն այս լուրերին որևէ մեկնաբանություն չի տվել Արտաշը։ Հիշեցնենք, որ երկիչը այս պահին գտնվում է Միացյալ Նահանգներում։ Վերջերս իր հարցազրույցներից մեկում, խոսելով իր և եղբոր Տիգրան Ասատրյանի հարաբերությունների մասին, հաստատել էր այն լուրերը, որ նրանց միջև տարաձայնություններ կան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։